Նոր սերիալ եք կարծես թե ուզում, գաղտնիքներ կբացես թե կազմը լինելու է մեր բանակումի դերասաններով, ֆինանսական աջակցությամբ կարիք ունենք։ Առաջարկներ կան նոր։ Ճիշտ ասած հրաժարվել եմ։ Մակարդակ ինչ-որ բան է, ճիշտ ասած։ Հումորային առումով ինքը թույլ է, հումոր չեմ տեսնում այնտեղ, ցածրաճաշակ է, դերասանների կեսը դերասաններ չեն։ Ինչ-որ, չգիտեմ, TikToker-ներ են, ինչ-որ սայթերից հայտնի ինչ-որ ոմն, ինչ-որ մարդիկ, որոնք вообще կապ չունեն մասնագիտության հետ։ Ոնց որ ասենք, չգիտեմ, ես գնամ կապել մետլա խփեմ, ասենք, դերասաններ կան, այսօր ալիքը, որ ալիքը փոխում ես ինքն է։ Այնի փոխում ես այնտեղ, այնի է խաղում, այնի փոխում ես այնտեղ, սա նույն ձևի խաղում է։ Սարքել են բան, կավե են, ինչ-որ, չգիտեմ, դրա համար են չես կարող ինչ-որ հաղորդումներ նայես։ Էմիլ, ոնց Արտյոմը, այդպես էլ դու բանակում չէիք ծառայել, բայց ես բռնեցին տարան բանակ։ Ինչ։ Խելար չեն, ոնց 850 ժամ։ Միշտ վարորդները իմ համար միշտ մի հատ վերջում։ Արի, սպասիբան, այս գլյուկոզան վերցրու, նոր կգնաս բան։ Արի, կոնֆետ եմ քեզ տալի, բան, միշտ էդ եղել է։ Այսօր մեր թիվ թվաբանության հյուրը մեզ բոլորիս տարիներ շարունակ իր հումորային կերպարով էկրաններին գամած Էմիլ Գալստյանն է, նույն ինքը բանակումի համբարձումը։ Էմիլ ջան, ողջույն։ Ողջույն ձեզ։ Ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալություն։ Կներես, անցա մի անգամից դուի, բայց տպավորություն է, որ մի ամբողջ կյանք եմ ապրել, որովհետև միշտ դիտել եմ ձեզ։ Ճիշտ է, նորմալ է։ Դուք ինչպես եք։ Ես էլ եմ լավ, շնորհակալ եմ, որ եկար։ Ես էլ շնորհակալ եմ հրավերքի համար, հետաքրքիր հաղորդումներ նայել եմ ձեր հաղորդումները։ Ուզում եմ ուրախ ժամանակ անցկացնենք։ Հիշիր ամենազավեշտալի դեպքերն ու դրվագները, որ պատմես։ Հիշողությունից ճիշտ ասած մի քիչ լավ չեմ, բայց կփորձեմ։ Կարեստական բանականության պոշտված ռոբոտիկն է մեզ այսօր հարցեր տալու, այդ հարցերը ենթադրում են թվային պատասխաններ։ Մենք գուշակելու ենք այդ հարցերի պատասխանները, գրելու ենք գրատախտակին, գնացինք։ Բանակում հեռուստասերիալն իր ամենաակտիվ փուլում քանի դիտում էր ապահովում մեկ օրում հեռուստաեթերում։ Հազարավոր դիտումներ, եթե հատկապես ամենադիտված շրջանն ենք քննարկում։ Ենթադրենք։ Պատրաստ ես, շատ արագ կողմնորոշվեցիր։ Պատտենք 100,000, իմ կարծիքով 70,000։ Լսենք ճիշտ պատասխանը։ Իր ամենաակտիվ շրջանում սերիալն ապահովում էր միջինում 100,000-ից ավելի դիտում մեկ օրում։ Վիճակագրությունը գիտեիր դու։ Նու մոտավորապես էլի տենց Այն ժամանակ քննարկում էիք, չէ, երևի, ինչքան են մեզ դիտում։ Չէ, ճիշտն ասած, որտեվ այն ժամանակ տենց համացանցի նման տենց բան չէր դիտումները, վայ դիտումները, ու արդ գիտեին, որ շատ են բավականին, դրա համար մոտավորապես 100,000-ը գիտեի, որ կանցնի, էլի։ Տենց էլ եղավ։ Ահա, 1-0։ Բրավո։ Դե պիտի հաղթեիր, այս հարցը ավելի շատ քո մասին էր, այո, քո հարցն էր։ Էմիլ, ոնց Արտյոմը, այդպես էլ դու բանակում չէիք ծառայել, բայց ես բռնեցին տարան բանակ։ Թարսի պես։ Թարսի պես։ Հա, տենց էլ է պատահում, ու ավելի մեծ փորձ ունեցանք այդ շրջանում։ Կարելի ասել ծառայել ենք էլի։ Հա, Արտյոմն էլ էր ասում, որ ինքը իրեն ծառայած է համարում, չնայած որ կողքից ասում եմ միշտ նկատողություն են անում, ասում են դե չէ, ծառայությունը բնականաբար ավելի բարդ է, քան ցանկացած ֆիլմի նկարահանում։ Միանշանակ, դե ֆիլմը, բայց ես ձեզ ասեմ, նկարահանումներն էլ է շատ բարդ, նենց չի որ հեշտ գործ է դա, նույնիսկ մարդկանցից որ մարդիկ լինում են, որ գալիս էին կողքից նայում էին նկարահանումները, սա ասում են, որ ձեր գործն է գործ չի, քանի դուբլ ենք այնտեղ խաղում, անընդհատ բան։ Էդ էլ է դժվար, ամեն ինչ իր դժվարությունը ունի։ Էմիլ, քո կերպարը իսկապես շատ ծիծաղելի էր ու դու պատվով տանում էիր այդ կերպարը։ Այդ դուբլերի հետ կապված եղել է, որ այնքան ծիծաղելի խաղընկերներ չկարողանան իրենց ծիծաղը զսպել։ Շատ ա եղել, հիմնականում ոչ թե բանակում հեռուստասերիալում, այլ տարբեր պրոյեկտներում, որ խաղացել եմ, հիմնականում այնտեղ ա եղել ու եղել են տեսարաններ, որտեղ որ ոչ պրոֆեսիոնալ դերասաններ են եղել, այսինքն այնտեղ եղել են, որ մի անգամ եկել են տենց նկարահանվելու մասովքի, ասենք ինչ որ ու տենց խաղացել եմ, անընդհատ մեջը մեկը խնդացել է ու
բան ա եղել, ստոպ ա եղել ու անդադ նույնը պետք է խաղաս, դե համել տենց բան ես լնում էլի, ջղայնանում ես բան ես անում, որտեղ շատ ա եղել, հա, նու ես հիմնականում իմպրովիզացիաներ եմ, դե սիրում եմ, անում եմ, տեղին իմպրովիզացիաներ էլի, եթե դերի հետ դերը ոնց որ թույլ տալիս ա, ու տենց։ Իսկ բանակումի ընթացքում իմպրովիզները շատ էին։ Հա, կարելի ասել, հա, որտեվ ինչքան շատ ես մերվում մարդկանց դերասանների հետ, պարտներների հետ, այդքան ավելի շատ է իմպրովիզները լինում էլի, համ էլ կերպարային։ Էմիլ, ի սկզբանե դու պատկերացրել էիր համբարձումը ով է, ինչպիսի դեր է։ Ոչ մեկ ի սկզբանե չի պատկերացրել իր դերը ինչա լինելու։ Եթե ուշադրություն դարձնեք սկզբից որ նայեք, իմ կերպարը լրիվ ուրիշ է եղել, սկիզբը որ խաղացել եմ, հետո ինքը եղել է, ստեղծվել է, դարել է սցենարիստի ու իմ համագործակցության արդյունքում դարել է տենց հետարքիր համոհոտով կերպար, ինչ-որ, որը որ մենք ենք արել, ստեղծել էդի, աշխատել տարիներով։ Իսկ քո ծիծաղը չէր գալիս քո արածների վրա, ոնց էիր քեզ զգում։ Փորձերի ժամանակ լինում է տենց, որ ասենք խաղում ենք, հա, ծիծաղում ենք։ Քո կերպարի հիմքում իրական կերպար չկա։ Կլինի, քիչ լինի։ Կլինի, գնացել ենք օրինակ տարբեր զորամասեր եղել է, որ գնացել ենք, ընդեղի գնդապետը կանչել է, ասել է, արի մեր համբարձումին ցույց տանք, մեր չգիտեմ, այնտեղ Ջամշյանին ցույց տանք, այդ կերպարներին եղել է, ասենք, մի երկու անգամ նույնիսկ տեսել եմ շատ նման է եղել ինձ, զարտակնապես բան, իրանց անունը դրել էին համբարձում։ Բայց ինքը ինչ է իմանում, ինչ հարցեր է տալի տենց։ Մենք ասում ենք հյուրով, ինքը տալիս է հարցերը։ Ամենաշատը քանի մարդ է ներգրաված եղել մեկ ֆիլմի նկարահանմանը աշխարհում։ Բանակումին քանի մարդ է մասնակցել, գիտես այդպիսի վիճակագրություն։ Մոտավոր, հա, ընդհանուր, կողքից եկած տենց բաններ։ Դե հա, ընդհանուր, որ համարվում են։ Դե երևի մի 50 էլի։ 50։ Երևի տենց։ Հա, ավելի շատ էի պատկերացնում։ Կարող է շատ էլ լինի, եթե մասով կի դերասաններին էլ։ Դե բայց աշխարհում շատ մեծ մարդկային ռեսուրս ենթադրող ֆիլմեր են նկարվել, կարծում եմ հազարավոր մարդիկ են ներգրաված եղել։ Պատրաստ ես։ Պատտում ենք։ 5000։ 15000։ Չէ, 500,000։ 500,000 մարդ։ Հա, բա մասով կեն հաշված կլինի։ Օրինակ գլադիատոր ֆիլմի օրինակ տեսարանը այդ մարդկանց բա հաշվում ենք, չէ՞։ Այդ ամբողջ ստադիոնը։ Դե իրականում հա շատ մեծ։ Մենակ դա արդեն մի 3-400 հոգի Չգիտեմ ինչ հաշվարկ կանի։ 1000 Դե եկեք մտստուկ ենք։ Տեսնենք, հիմա ճիշտ պատասխանը լսենք։ Ֆիլմ նկարահանելու համար աշխարհում ամենաշատ թվով մարդկանց ներգրավվածության հարցում Փիթեր Ջեքսոնի մատանիների տիրակալը եռագրությունն է, հատկապես թագավորի վերադարձը, որտեղ ներգրաված են եղել շուրջ 20,000 մարդ։ Ահա։ Ամեն դեպքում ինձ թվում է այդ մասովկան չեն հաշվել։ Չեն հաշվել, օրինակ գլադիատորի։ Դե եթե հաշվեն կլներ, բայց իմ թիվը։ Դե հա, միանշանակ։ Եթե ընդհանրապես ստադիոններում նստած մարդկանց թիվը հաշվեն։ Okay, 1-1։ Նախորդը 1-0 էր։ Հա, մի հատ ես ճիշտ պատասխան եի։ Հենց հոգուտ դիմացինից է լինում հաշիվը, ես մոռանում եմ։ Ես կհիշացնեմ։ Դու հիշի քո հաշիվը, այո։ Ես պատմությունները լավ չեմ հիշում, բայց հաշիվներն ես հիշում եմ, այո։ Հա, բա ես իմանայի գոնե հարցերից հետո ուղղությամբ կգրեի։ Իմանայի հաշիվը կբերե երեկվա ռեստորանի ինչ որ անկապ։ Այո։ Ով էր քո ամենասիրած կերպարը բանակումում։ Մխոյի կերպարն եմ հավանել։ Ձեր մշտական կոնֆլիկտներով հանդերձ։ Հա, իրան է, միշտ բան է, դուրս գալիս էր այդ կերպարը, իրա որ խաղում էր, միմիկաներ, այդ ռեակցիան, իրա քայլու պախոտքեն բան ինձ միշտ բաներ, միշտ ծիծաղում ենք իրար հետ, այ բանի ժամանակ էլ, փորձերի ժամանակ, որ իրար հետ անցնում ենք, այդ ձենով որ խոսում էր, մինչև հիմա հիշում եմ բան, տես ծիծաղում։ Կարող ես նմանակել մխոյին։ Չէ։ Չէ։ Ինձ թվում է այդ կերպարը ես չէի կարող խաղալ, չնայած ամեն մեկի կերպարն է յուրովի ա եղել։ Պրոստը ինքը ձենը լավ ձեները կարում է փոխի բան ստանալ։ Ո՞վ է ամենամոտ ընկերդ, մտերիմ բանակումից մնացած, բայց։ Նու ամենօրյա կարելի ասել Համոն Ադյան,
ռշտունը կերպարով։ Բայց էլի ընկերներին էլի տեսնում եմ, էլի շուշուտ ենք տեսնում իրար։ Տարբեր Վազգենին Ծատինյան, պատվականը, Մխոյին Հովոյին, շփվում ենք։ Եվ արդեն պրոյեկտի շրջանակներում մյուսներին նաև։ Հա, նու համենայնիվ։ Էմիլ, նոր սերիալ եք կարծես թե ուզում, կամ սերիալ կամ ինչ-որ պրոյեկտ, որի համար նաև հանգանակություն եք հավաքում, գաղտնիքներ կբացես, թե կազմը լինելու է մեր բանակումի դերասաններով։ Կարող է 1-2 ինչ-որ ուրիշ բան կերպարներ լինեն։ Քանի որ պրոյեկտը նաև այս խոհանոցում պրոյեկտը, որ անում ենք ոնց որ մենք մեր ուժերով ենք անում ու դրա համար ֆինանսական աջակցության կարիք ունենք, ուզում ենք տարածենք ավելի շատ ալիքը, զարգացնենք նաև ուրիշ հաղորդումներով, որտեվ խոհանոցումը դե բոլորս էլ գիտենք, հիմա ասենք ոնց որ հյուրերին այսպես կանչում ենք դերասաններին, ուշ թե շուտ կսպարվի ու պետք է նոր ֆորմատ մտածել, որ մեր հանդիսատեսին, թե սիրահարներին, ֆաներին բանակումի, թե դերասանների, որ կարողանանք ինչ-որ նոր լավ պրոյեկտներ տանք։ Հավաքվել է գումար, տենց քիչ հավաքվում է, այսպես ասած, բայց հովանավորների կարիք էլ ունենք, բայց լավ հաղորդումների սպասեք, հետարքիր։ Նոր ինչ-որ ֆորմատ, նոր դերասանական կազմ, էլի մեր սաստավի հետ կապված։ Ընտիր, դե կսպասենք, հուսով ենք, որ հանգանակությունները կլինեն բավարար, որակյալ արտադրանք ստանալու համար, մենք մեկ-մեկ հաշվով շարունակում ենք խաղը։ Քանի ժամ է տևում աշխարհի ամենաերկար ֆիլմը։ Ոյ աստված իմ։ Ես 2 ժամից ավելի է լինում, էլ չեմ նայում այդ ֆիլմը։ Ես ինչ-որ մի ֆիլմ տենց նայեցի, բայց ռեկորդային թիվ է լինելու, մի քանի տասնյակ ենթադրենք։ Չէ, հա։ Ինչ։ Մի անգամ Հայաստանել էին բերել մի շատ երկար ֆիլմ, 6-7 ժամ էր։ Բայց գեղարվեստական ֆիլմ նկատի ունի, չէ՞, այսքան մասերով չի ինքը ոնց է։ Չէ, ընդհանուր մեկ ֆիլմը։ Okay։ Ասենք ինչքան։ Հուշեք ինչքան։ 3 ժամ։ Հա։ Պտտենք։ 3 ժամ, չէ, դե շատ անհավանական է 3 ժամը։ Խի։ Բազմաթիվ ֆիլմեր կան 3 ժամանոց։ Հաստատ ամենաերկարը չի, էլի։ Դե 3 ժամից ավել ես հաստատ չեմ նայ։ Դե որ դու չես նայ, այդ չի նշանակում, որ չեն նկարել։ Ես կարծում եմ 15 ժամ 30 րոպե։ Ես ասում եմ, մի անգամ Հայաստանի կինոթատրոններից մեկում 6-7 ժամանոց ֆիլմ կար ցուցադրվող, ես դա շատ լավ հիշում եմ։ Լավ, լսենք ճիշտ պատասխանը։ Այո։ Աշխարհի ամենաերկար ֆիլմը համարվում է 2012 թվականի շվեդական լոգիստիկա ֆիլմը, որի տևողությունը 857 ժամ է։ Ինչ։ Խելար չեն, ոնց 850 ժամ։ Ոնց կարա տես բան լինի։ Էդի կինո չի, էդի Սանտա Բարբարայից ավել սերիալ է կայնում։ Ոնց կարա տես բան լինի, լոգիստիկա, այդ ի՞նչ է։ Ֆուրերի մասին կինո են նկարել։ Հա, դրել են ֆուրի վրա ու ամբողջ աշխարհը ման են եկել օրինակ։ Խոսքով բան է։ Էս շատ անհավանական պատասխան է։ Ես ավելի մարդկային թիվ էի գրել, տեսնում ես։ Ես մոտ եմ իհարկե։ Դե, ինչ որ միտեղ, հա։ Բայց 850 չէ, ինչ որ կարող է ինչ-որ բան իր հետ լավ չի, ինչ-որ զգում իրան կամ։ Չգիտեմ, եթե սրտխառնոց բան կա, ասեք իմանանք։ Ասեք իմանանք, ոնց կարա 850։ Իսկ դուք նայել եք այդ ֆիլմը։ Դուք նայել օրինակ այդ ֆիլմը 800։ Ես 2.5 ժամից ավելի պատրաստ չեմ որևէ ֆիլմ դիտել։ 850 ժամ որ նստեն օրինակ դիմի։ Չգիտեմ, 35 օր։ Ամիս։ Մեզ հուշում են։ Մի ամիս։ Մի ամիս։ Մի քանի ամսվա ընթացքում կարելի է սպառել այդ ֆիլմը։ Սերիալի նման բան է։ Դու պատկերացնում ես ու կարծում ես, որ համբարձումի կերպարը քեզ համար ճակատագրական եղավ այն իմաստով, որ քեզ այդպես են ընկալում։ Ու շատ դժվար է քեզ այլ դերում պատկերացնել, եթե անկեղծ։ Դե շատ վատ է, որ դժվար է պատկերացնել, կա տենց խնդիր իմիջայլոց։
Կերպարը, որ նույնն է, նույնացվում է, կերպարը միանշանակ բանը բեկումնային ա եղել, որտեվ ինքը ոնց որ սկիզբն էր ամենաառաջի կերպարն էր ու տենց իհարկի ոնց որ ինքը եղավ, հիշվեց էդի մնաց մինչև այսօր, բնականը մարդիկ տենց են պատկերացնում, բայց շատ վատ է, որ ռեժիսորներ այսօրվա ոնց որ սահմանափակ են մտածում, արդեն միշտ ասոցացնում են այդ դերի հետ։ Պետք է փորձել։ Հետո հիմա ես էլ օրինակ արդեն առաջարկ կուզեիր ստանալ քեզ նորով լրիվ ուրիշ կերպարով, օրինակ հիմա այդ պրոյեկտները, որ ուզում ենք անենք, եթե ստացվի, պետք է լինի լրիվ ուրիշ կերպար։ Ավելի լուրջ կերպար։ Կարա լինի լուրջ, կարա լինի, չգիտեմ, օրինակ գանգստերի կերպար, օրինակ։ Կարա լինի, հա, դրամատիկ, ինչի՞ չէ։ Դե ճիշտն ասած կոմեդիան է իմ ժանրը, ես շատ եմ սիրում կոմեդիան։ Իմիջիալից ամենադժվար ժանրն է կոմեդիան։ Բայց նաև դեմ չեմ փորձել ուրիշ կերպարներ։ Կյանքում ես գլյուկոզան նախընտրում։ Չէ, ընդհանրապես։ Вообще չեմ սիրում։ Տեսարանների ժամանակ տենց մի հատ տեսարան ունենք, այ տենց քիչ-քիչ հիշում եմ տենց բանը, այ որտես ասում եք հիշում։ Բանալի բառեր եմ։ Մի բուր կոնֆետ էին տվել, դիլիցնեի բերանս ու եմ որ տենց ճմրթվելով այդ տեսարանը բան եմ, որ հենց տոպ տվեցին մի անգամից գնացի, որ հենց կոնֆետ էի ուտում, դնում էի, ստից տենց բաներ էի անում, ստոպ էին տալի, վրաս գցում էի։ Չեմ սիրում քաղցրի այդ կծու, թթու դարը այդ համերի հետ սերն։ Իսկ ճիշտ է, որ ձեզ երկրպագուները պարբերաբար գլյուկոզա են բերել։ Հա, շատ։ Երեխեքը բան միշտ ինձ կոնֆետ էին տալի։ Նույնիսկ մինչև հիմա դնում որ ես մեքենա չունեմ, տաքսիներից եմ օգտվում, միշտ վարորդները իմ համար միշտ մի հատ վերջում։ Արի, սպասիբան, այս գլյուկոզան վերցրու, նոր կգնաս բան։ Արի, կոնֆետ եմ քեզ տալի, բան, միշտ էդ եղել է։ Ասում եմ դե թարսի նման ճիշտ ասած չեմ ուտում։ Ոչինչ պահի էդի բան։ Իսկ տանը հաճախ ես պատրաստում։ Գիտեմ որ բավականին հաճախ։ Հա, որտեվ ես սիրում եմ պատրաստել ու սիրում եմ նաև էքսպերիմենտներ անել։ Ինքս գուրման եմ ու սիրում եմ տենց համային տենց հրավառություններ, ինչ որ ստեղծել, ինչ որ նոր համեր, նոր բաներ։ Ստեղծարարությունը ինչպիսին է եղել։ Ինչ մթերքներ ես խառնել իրար։ Վերջում ինչ է ես, բայց բանալը։ Բայց որ նոր մի բան ստեղծած լինես։ Հիմնականում չինական ուտեստներ եմ սիրում։ Սարքում եմ վոկեր, այդ իրանց բրինձի լապշաներով ու փորձարկումներ եմ անում տարբեր բանջարեղեն, լինում է որ ուրիշ խառը ծովամթերքներ եմ լցնում, սոուսներն եմ անընդհատ խառնում, կծու մի անգամ չնենց կծու էի արել, ես չկարծա ուտեի։ Դու ես ավելի շատ պատրաստում, թե կինդ։ Ես։ Հա։ Ընտիր, շատ լավ օրինակ։ Ես միշտ սիրում եմ, ես հենց ասենք սոված անում եմ տանը, միշտ բանը։ Ես անկախ նրանից ինչ կա պատրաստի ուտելու, ես սիրում եմ մի հատ ես ինչ որ մի բան տենց իմ համար նոր մի բան մոգոնեմ։ Հաշիվը էլի կորցրի։ 2-1։ Ես եմ հաղթում, բայց։ Այո, ես եմ հաղթում։ Շարունակենք։ Բայց այսքանն էլ հարցերը թե։ Ոչ։ Երկու հարց էլ ունենք, դեռ այնպես որ շանս ունես դեռ ինձ հաղթելու։ Այո, տեսնենք, բեկումնային կարող է լինել։ Լսում ենք հաջորդ հարցը։ Աշխարհում աճուրդով վաճառված ամենազվարճալի առարկաներից մեկը եղել է երգիչ Ջասթին Թիմբերլեյքի նախաճաշը։ Գուշակեք, ինչ գնով է վաճառվել այն։ Նախաճաշը պիտի բերած լինեիր, կարող է մի քանի տարի հետո վաճառեինք քո նախաճաշը։ Բա Ջասթին Թիմբերլեյքի նախաճաշը, ինչ ասես վաճառել։ Սենդվիչից կծելա տենց։ Հա։ Նայեք, այս սենդվիչը քո իրերից ինչ որ բան է, այդպես մի օր համաշխարհային աճուրդի դրվեր։ Եվ ինչը կլիներ այդ իրը։ Դժվար է երկրում մենք կարողանանք լինել հասնել ինչ որ այդ գերաստղների նման, որ ինչ որ բան վաճառվեր, թե հագուստ, թե ինչ որ մի բան աճուրդի հանվեր, բայց եթե լիներ, կլիներ երևի ինֆորման բանակումի։ Ճիշտ է։ Էմիլ, ասացիր, որ Հայաստանում հնարավոր չէ երևի թե հայտնի դառնալ այնքան, որ համաշխարհային ճանաչում ձեռք բերես։
տարբերակ չի եղել կամ միտք գնալու եւ Դե կարող է մի օր անորայի մեջ ես էլ հայտնվեմ եւ ինչպես տեսնում եք Օսկար երկրի երևի փոքր ենք մենք լեզուն հայերենն է ու համաշխարհային չի դրա համար թե հաղորդումների պրասմոտերներն է թե բանի աշխարհի մասշտաբով չենք երևում ցավոք սրտի բայց գիտենք բոլորսը որ լիքը հայեր կան որ դաթարը բավականին տևական էր Հետի պետք էր պետք էր նորովի հանդես գալու համար բայց դա դաթարը միշտ պետք է որ մի հատ նախ անջատվես կտրվես այդ դերից մի հատ հանգստանաս նախ մի հատ պատրաստվես ինչ որ ուրիշ բանի մյուս կերպարին բայց դա պարտադրված դաթար է չեմ սիրում անընդհատ երևալ օրինակ դերասաններ կան այսօր ալիքը որ ալիքը փոխում ես ինքն է Էնի փոխում ես այնտեղ, էնի խաղում, էնի փոխում ես այնտեղ, սա նույն ձևի խաղում է, որ չգիտեմ։ Հեսա ասելու են, որ նախանձից ես ելնում այսպես խոսել։ Չէ, вообще նախանձից չեմ ելնում։ Որ առաջարկներ կան նոր։ Հա, իհարկե, մի քանի հատ առաջարկ եղել է, ճիշտ ասած, հրաժարվել եմ, հենց դրա մասին եմ ուզում ասել, որտեվ նայում եմ այդ պրոյեկտը, ասենք, вообще, ասենք, ինչ որ մակարդակ ինչ-որ բան է, ճիշտ ասած։ Հումորային առումով ինքը թույլ է, հումոր չեմ տեսնում այնտեղ, ցածրաճաշակ է, դերասանների կեսը դերասաններ չեն, ինչ-որ, չգիտեմ, տիկտոկերներ են, ինչ-որ սայտերից, մայտերից հայտնի ինչ-որ ոմն, ինչ-որ մարդիկ, որոնք вообще կապ չունեն մասնագիտության հետ, փորձում են խնդեցնել ժողովրդին, այլ ոչ թե, չգիտեմ, ասենք, խաղալ կերպար կամ, ասենք, իրենց ոնց ասեմ, այդ ֆիլմին ինչ-որ կամ այդ սերիալին ինչ-որ, չգիտեմ, համ ու հոտ տան, արդեն նայում ես, նայելը չի գալի, էլի, հասկանում ես, որ ինքը բան, սենց կամերայի դեմը սենց հատուկ ինչ-որ բան ժեստերով, բաներով, ինչ-որ սենց, բնական է, ես իս թույլ չեմ տա գնամ, ասենք, հասնեմ տենց, նու եղել է, որ պրոյեկտեր եղել է, որ էլի, այսպես ասած, չդերասաններ էլի եղել են, խաղացել ենք, բայց դե հիմա պետք է ֆիլտրես այդ ամեն ինչը։ Քեզ համար շատ կարևոր է թատերական կրթությունը, դու ինքդ ստացել ես, ու ես էլի եմ լսել, որ դու իսկապես ցավով ես խոսում այն մասին, որ հայկական իրականության մեջ Դա մասնագիտությունն է, ոնց որ ասենք, չգիտեմ, ես գնամ կաֆել մետլա խփեմ, ասենք վարպետի կողքը գասեմ կներես վարպետ ջան, բերես կեսնել ես եմ բանանում, ինչ որ չգիտեմ։ Ախր դա ես չեմ կարող անեմ, ես ոնց կարամ վերցնեմ էդի ու անեմ։ Այսօր սարքել են բան կավե են, ինչ որ չգիտեմ, դրա համար էլ չես կարող ինչ որ հաղորդումներ նայես։ Էլի առաջարկում են բան են անում, բայց նայում ես, ասում ես լավ, ամոթ է, այդ ինչ եք անում, գոնե նորմալ բան արեք, մարդ ուզենա գա, ասենք, չգիտեմ։ Մի խոսքով։ Այդ դերասաններն են մեղավոր, թե մարդիկ, որոնք ուղղակի ներգրավում են։ Պրոյեկտի բանն է, պրոդյուսերն է նախ մեղավոր, որ ինքը չի նայում դրան, ինքը իր պրասմոտերների համար է, ասենք, նա ասում է TikToker, չգիտեմ, Անժոն օրինակի համար պրասմոտերներ ունի, լավ ինչ-որ բան ունի, ինչ անունը, պատվիզչիկներ, բերենք իրան թող խաղա, բան լավ բաներ է անում, թող ընդեղ էլ բան, ինչ-որ դեր տանք բանանի, մենք դիտումներ կունենանք։ Այդ մտածելակերպով ինքը տենց բան անում, բայց իրան կապ չունի ճաշակով, որակով դա թե չէ, ինքը զուտ դա որպես բիզնես է նայում։ Էմիլ, իսկ թատրոնում ինչու ներգրաված չես։ Թատրոնում ներգրաված եմ, հիմա շուտով ներկայացման ենք պատրաստվում։ Հա, իսկապես ինչ ներկայացում։ Բայց մինչև ես չես խաղացել, չէ՞, ամեն դեպքում ես Չէ, եղել են հրավերքներ, դեստեղ չէի, ԱՄՆ-ում էի, հետո եկա։ Ես հիմա նոր հենց հրավեր ունեմ, Թումանյանի հեքիաթներն ենք բեմադրում, հանդարտ թատրոն բացօթյա գիտեք դրա մասին է, այդտեղ ենք խաղալու։ Հիմա փորձերի մեջ ենք, երևի թե մայիսի վերջ պրեմիերա կունենանք։ Անցնենք մեր ես մոռացա արդեն հարց տվել էր, չէ՞։ Հարցը տվել էր, պատասխանը չենք լսել։ Սովորաբար լինում է, ընկնում ենք զրույցով, մոռանում ենք։ Բա օքեյ։ Ինչքան վաճառված կլինի Timberlake-ի նախաճաշը։ Պատտենք։ Ահա։ Գնացինք։ $10,000 քո կարծիքով, իմ կարծիքով $19,000։ Տեսնենք ինչ ասում ռոբոտիկը։ Justin Timberlake-ը
Z100 ռադիոկայանում հարցազրույցի ժամանակ մոռացել էր իր նախաճաշը կիսած սեղանին, և ռադիոկայանի աշխատակիցները որոշեցին հանել այն աճուրդի eBay-ում, որտեղ էլ այն վաճառվեց $3154-ով։ Դու մոտ էիր։ $3000 նախաճաշ, 2-2։ Ես մի քիչ բան պատկերացրեցի, Ես ավելի շատ էի պատկերացնում։ Ինքը փաստորեն հատուկ չեն վաճառել, ինքը տենց միամիտ մոռացել թողել է։ Դե հա։ Ստիպված տենց Այդպիսի մեկը պատմություն կա, որ մտածել է փող Ջասթին աշխատի Բիբերը դրա համար իր քիչ է։ մաստակը ծամած թողել է նկարահանման հրապարակում, որը հետո աճուրդի է հանվել։ Այնպես որ Էմիլ ջան, տես ինչ ես անում։ Տենաս հետո ով է ծամել։ Սա Իմիջերից որ խոսում ենք ինքը այդ ընթացքում հիմա մեզ լսում է, հա, որ հենց ասում ենք, չգիտեմ, հաջորդ հարցը միանգամից սկսում է տենց ինքն իրան, հա։ Դիեզերքի հետ ուղիղ կապի մեջ ենք հիմա, եթե ինչ որ երազանքներ ունես, որ ուզում ես արագ կատարվեն։ Դուրս գալիս է, գիտես, արդեն ոնց որ տենց համոզում եմ, որ ես էլ ունենամ իրանից, տեսեք, հա, հետարքի բան։ Սա որ նստեմ ինչ հարցեր կտաս ինձ, մի քիչ շփվենք։ 2-2 է հաշիվը, Էմիլ ջան։ Հիմա վճռորոշ է այս պահը։ Մենք որովհետև 5-րդ հարցը պիտի լսենք, սա վերջին հարցն է։ Ուժերդ հավաքիր եւ հաղթիր ինձ այսօր։ Գնացինք։ Ես տենց էլ տրամադրված եմ։ Որքան է արժեցել ամենաթանկ պիցցան։ Ոյ, ոնց կուտեի։ Այդ գիտեմ ես։ Հələ։ Մի ասա լավ։ Պատմի պատմությունը, բայց թիվը չեմ ասելու, էդի եթե չեմ սխալվում, բիթքոինով էին արել։ Հա։ Հա, հասել ենք դրա։ Քանի բիթքոյներ չեմ հիշում, բիթքոինով արել էին, հետո բիթքոինը որ դարավ, ես ինչքան։ Միանգամից դա այդ դեպքը բան արեցին, որ ինչ որ մեկը արել էր մի հատ պիցա, փաստորեն այդ պիցայի արժեքը, չգիտեմ, այնտեղ այսինչ մեծ թիվ էր մի հատ։ Ու ոնց որ տենց հիշում եմ, որ ամենաթանկ պիցան տենց ա եղել։ Բայց գինը չես հիշում։ Գինը հիշում եմ, կգրեմ, հիմա ասեմ, որ դուք գրեք, Չէ, բնով։ Ահա։ Մոտավոր Դու պատրաստում ես պիցա։ Ես տենց խմորային բաներ, համ խմորային, համ ճաշային չեմ կարողանում, չեմ սիրում տենց։ Այդ տենց բաները կինս։ Կիսել եք խոհանոցային պարտականությունները։ Խմորը քեզ։ Հա, այդ ճաշ բանը։ Լավ, ինչ գրեմ, Աստված իմ, ամենաթանկարժեք պիցան։ Ինչ են լցրել, տեսնես մեջը, որ շատ թանկարժեք։ Չէ, դրանից չէ, բիթքոինի։ Ինձ թվում ամեն դեպքում պարունակությունը կապ ունենալ է, չէ։ Լավ, դե, ուրեմն ինչ ասեմ։ Ենթադրենք Պատտեցինք։ Շատ կամայական թիվ $100,000։ Հա։ Դե լավ։ Հա, հեսա կասի, հələ ասա տենա։ $8,000 իմ կարծիքով։ Լսում ենք ճիշտ պատասխանը։ Աշխարհի ամենաթանկ պիցցան արժեցել է $12,000, պատրաստվել է Իտալիայում սև խավիարով, եղջերուի մսով և 24 կարատ ոսկու փոշիով։ Պատրաստման ժամանակ շեֆը որևէ մեկին ճաշարանը լքել չի թողել, քանի որ սրբազան պահ էր։ Որ ասում եմ։ Բայց չէ, չեմ հավատում, ես լուրջ գիտեմ, որ բիթքոինով պիցա են արել։ Հա։ Հետևորդները կհաստատեն կոմենտներում։ Գրեք մեկնաբանություններում, եթե այդ պատմության մասին գիտեք։ Ես գիտեմ այդ պատմությունը, որ հետո բիթքոինը դարել է մեծ թիվ, ասենք, չգիտեմ, $100,000 միանգամից էլ է ու ստացվել է, որ ինքը այդքանով արել է այդ պիցան։ 3-2, հա։ Ես հաղթեցի։ Ոնց հաղթեցի։ Այո, որովհետև 5 հարցեր ընդամենը մեր։ Լավ էլի։ Հա, ուզում էի շարունակենք խաղալ։ Կարող ես դու ասել։ Մինչև տաքացար հաղորդումը ավարտվեց, Էմիլ ջան, դժվար է տաքանում, այդ ցավը տանը։ Մյուս անգամ տաքացած բան պետք է։ Մյուս անգամ ռազմին կա կանենք մի հատ կադրից դուրս։ Մյուս անգամ ուրիշ բան ֆորմատով հաղորդում։ Մյուս անգամ ես եմ հյուր գալու ձեր հաղորդմանը։ Հա, ընտիր, այս ֆորմատը շատ է իմ դուրը գալի այս խաղերի։ Հաճույքով համել նայում եմ։ Ընտիր։ Շնորհակալ եմ շատ, որ եկար։ Այդպես էլ ոչ մի զավեշտալի դեպք չհիշեցիր, բայց ոչինչ, գնացեք դիտեք նորից բանակում, այնտեղ ավելի ուրախ համբարձումի կերպար է, քան իրական կյանքում է, բայց դե ոչինչ, շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շատ շնորհակալ։ Դե կհանդիպենք, ինձ թվում է մեկ այլ խաղի շրջանակներում ավելի ուրախ եւ ավելի զվարթ հաղորդման կմասնակցենք։ Գնացինք, հաջողություն։ Թիվ թվաբանություն, ճիշտը կռահելու հմտություն։